14 آذار حتى نحقق الحرية التي ننشدها جميعا. Կարևցես, հետ միջորեի ժամը 4-ն է, այսօր զարգազարդ են, թյուչերեն կներգայացնենք հայերեն լուրերու հաղորդումը նախորակիվները։ Լիբանանահայությունն ու քրիստոնյաները կդոնեն Քրիստոսի Երուսաղեմ մուտքը, զարգազարդը։ Բանակը մուտքը կործե ԲԹԲՆ-ի և Ժաբել Մահսեն վերջտալու համար փախումներուն։ Արաբական լիգայի մոտ Սուրիո Աթորը կհանձնվի ընդդիմության, իսկ Ահմեդ Ալ-Խաթիբ կհրաժարի իր պաշտոնը։ Քրիստոնյա հարավանությունները, ներառյալ հայ 3 հարավանությունները այսօր կնշեն Քրիստոսի Երուսաղեմ մուտքը զարգազարդը։ Մեծիդան ընգիլի գյուղատոգոսարանի մեջ տեղի ունեցավ Սուրբ Բադարակ և զարգազարդյան արարողություն բազմահազար հայորդիներու ներկայությամբ։ Զարգազարդը երեխաներու դոնն է, ուստի երբեք զարմանալի չէր Անտիլիասի մեջ տեսնել հարյուրավոր փոքրիկներ, քունակեղ հագուստներով և մոմերով, իրենց ծնողներուն և հարազատներուն ընկերակցությամբ։ Այս տարի ակնհայտ էր նաև Լիբանան աբաստանած սուրիահայերու մեծաթիվ ներկայությունը, որոնք հագամարդության դխուր լուրերեն հերանալով, կետ քանի մը ժամ հոգևոր ուրախություն և քոհունագություն վայելեցին Անտիլիասի մայրավանքին և այլ եկեղեցիներու մեջ։ Սուրբ Պադարակեն ետք բոլորը մասնակցեցան դոնական զարգազարդյան թափորին, որ դուրս եկավ վանքի շրջապագեն և շրջագա մոդագա փողոցներուն վրա շրջակայեցավ։ Իր զարգազարդյան ուղերձին մեջ վեհապար Հայրաբեդը նշեց, թե այսօր զարգազարդված է Լիբանանը, Հայաստանը, Արցախը և Սփյուռքը։ Եկած եք ողջունելու Քրիստոսի մուտքը Երուսաղեմ։ Այս հոգեբարար դեսարան է, բերջախոս վկայություն, ասկային իդեալներու հանդեպ մեր ժողովրդի զավակներու գարչածության, ըսավ Արամ Արաչին Գաթողիկոսը։ Որքան հոգեբնդի չէ այսպես դեսնել մեր ժողովրդի զավակները միասնապար։ Միությունը մեր ժողովրդի զորության աղբյուր է, որքան հոգեբնդիչ է ու պայծառագերբիչ տեսնել մեր ժողովրդի զավակները, ծնողները իրենց մանուկներուն հետ։ Սիրելի ծնողներ, մեր ժողովրդի ապագան թուք պիտի գերդեք, Եվ ձեր զավակները քրիստոնյական արժեքներով, ազգային արժեքներով ու երազներով մեծնեք, գերդեք, գազմավորեք։ Վեհապար Հայրաբեդի գողքին գտնվեր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վարչապետ Արա Հարությունյանը, այս տոնին արդիվ Արամ Արաչին Գաթողիկոս հատուկ ողջույն ուղեց Արցախին ու արցախցիներուն։ Այսօր ինձ համար հատուկ ուրախություն է ողջունել Ղարաբաղին, մեր սիրելի Ղարաբաղին վարչապետը բարոն Արա Հարությունյան։ Ահա վասիք գտեսնեք երիտասարդ վարչապետ Արցախի Հանրապետության, Արցախը մեր ժողովրդի կյանքի օրագարկին վրա առաջնահերթություն է, Արցախի հզորացումը մեր ազգի, Հայաստանի հզորացումն է։ Քունավոր փուչիկներու և աղավնիներու արձակմամբ եզրապակվեցավ վեհապարին խոսքը, ապա բազմահարյուր հայորդիներ այցելեցին վեհարան, ուր զարգազարդի շնորհավորություններ փոխանակեցին Արամ Արաչին Գաթողիկոսին հետ։ Վեհապարը մեկ առ մեկ ողջունեց երեխաները և անոնց տվավ նվերներ։ Մարունիներու Բշարը Բուտրոսը Ռայ Բադրիարքը զարգազարդի իր կարոզին մեջ հայտարարեց, թե եկեղեցին և քաղաքական իշխանությունը գոչված են համակորզակցելու ի խնդիր լիբանանցիներու փարորության, հավասարության ու հայրենիքի արժանապատվության և միասնականության բահբանման։ Ռայ Բադրիարքը նաև նշեց, թե եկեղեցին իրավունք չունի լուր մնալու իդես անիրավությանց, այլ պետք է իր ցայնը միացնե անոնց, որոնց ցայնը լսելի չէ իշխանության։ Մարունիներու Բադրիարքը նաև գոչ ուղեց երկրի քաղաքական գործիչներուն երկրի թիմակրաված այս դժվար բահուն թիմելու երկխոսության, որպեսզի կարելի լագազմել կառավարությունը, որ լրջորեն աշխատի ի խնդիր ընդրական նոր օրենքի մշակման և իշխանապողության իրավունքի իրակորձման։
Բադրիարքը նաև Տրիպոլիի բնակիչներին բանջարեց վերջ տնել գրիվներուն և իրենք զիրենք էր ու բահել Սուրիո իրադարձություններն։ Իսկ Վատիկանի մեջ զագազարդը այս տարի յուրահատուկ էր, որովհետև Սուրբ Պատարագին հանդիսաբերեց Ֆրանչիսկոս Բաբը առաջին անգամ լալով։ 100 հազարավոր հավատացյալներ հավաքվեցան Սուրբ Պետրոս հրապարակին վրա, ներառյալ մեծատիվ օդարերգացիներ և զբոսաշրջիկներ, ականադես դառնալու համար նորընդիր Բաբի Պատարագին և քարոզին։ Նման միջոցառումներ տեղի ունեցան նաև Երուսաղեմի մեջ։ Լիբանանյան լուրերով Տրիպոլի մեջ այսօր արավոտյան ժամերենի վեր գդիրե զգուշավոր անտարդություն։ Երեկիշեր արձանագրված էին ձանր փախումներ ԲԲՏԲՆ Ջաբալ Մահսեն շրջաններուն միջև, պատճառելով նյութական ձանր վնասներ։ Արավոտյան լիբանանյան բանակեն հատուկ միավորներ մուտք գործեցին նեղ թաղամասերեն ներս, ուր փորձեցին վերջ տալ զինյալ երևույթներուն։ Ասով անթերց զանազան շրջաններու մեջ նկատվեցան զինվորական նախապատրաստություններ։ Նշենք, որ երեկիշերվամ ձանր փախումներուն ընթացքին զինյալները օգտագործած էին ձանր ռումպեր և հրթիռներ հրացիկներու կողքին։ Նախկին վարչապետ Ֆուադ Սենյուրատի դել դվավ, թե կառավարությունը պետք է երկար ժամանակ առաջ հրաժարեր, ոչ միայն իր գազմության մեթոդին, այլ սխալ աշխատելացևին համար։ Սենյուրա լրատվական անդիպում ունեցավ Սայդայի մեջ, ընդունելով ժողովրդային պատվիրագություններ։ Նախկին վարչապետի հիշեցուց, թե Մուստաբել բլոկը հաջախ պահանջած է Բեյրութն ու Տրիպոլին վերածել ապազինված քաղաքներու։ Նախկին վարչապետը գոչ ուղեց գազմել դնդեսական մասնակետները գազմված կառավարություն, որ քաղաքականացված գլա, սակայն ոչ քաղաքական։ Սենյուրան նաև գոչ ուղեց միջազգային ուժեր դեղագայելու Սուրիո հետ Լիբանանի սահմաններուն վրա արի գործադրություն 17-01 բանացևին։ Ան նաև վերահաստատեց, որ Սուրիո հարցերեն ազատ գացուցվելու քաղաքականությունը պետք է իսկապես գործադրվի։ Սենյուրայի խոսքով ոմանք կփորձեն չնչել իսրայելյան լրտես փչիչներ և ապահովական վտանգներ բացահայտած ապահովական կարևոր կառույցը։ Իսկ այժմ ցանցումային դատար Բորմեյեթ Քայլ Դեմոյան գեզրապագե ցեղասպանության նվիրված գիտաժողովը։ Արաբական աշխարհը արվածող քաղաքական ու ապահովական վտանգներու և փոթորիկներու լույսին տակ Արաբարդակին գործոց նախարարները այսօր հանդիպում կմարեցին Կահիրեի մեջ, ուր որոշեցին Սուրիո աթորը հանձնել նորագազմ Սուրիո անցումային կառավարության և ասկային ընդդիմադիր համախմբումին։ Արաբական ժողովը նաև զորակցություն հայտնեց Սուրիացի ժողովրդին, մերժելով արդակին միջամտությունները։ Իրաք, սակայն, վերաբահություն հայտնեց Սուրիո աթորը ընդդիմության անցնելու որոշումին, իսկ Քաթարի արդակին գործոց նախարարը Թիդել Դվավ, թե արաբները պետք է քորձնականապես զորակցին սուրիացիներուն, որոնք թեմ գտնեն վարչագարկի սպանության մեքենային։ Արաբական լիգայի ընդհանուր քարտուղար Նաբիլ Ալ-Արաբի Սուրիո մեջ արյունահեղության պատասխանատուն համարեց վարչագարկը։ Նաև քննարկվեցավ արաբական պատվիրակության մը Վաշինգտոն կորձուղելու գաղափարը։ Նշենք, որ Սուրիո ընդդիմադիր ազատ բանակը քիչ առաջ հայտարարեց, որ կմերժե ձանջանշնալ անցումային կառավարության վարչապետ Ղեսեն Հիթոյի նշանակումը։ Սուրիո ընդդիմադիր ասկային համախմբումի նախակա Ահմադ Մադալ Խաթիբ ներգայացուց իր հրաժարականը։ Աննամակ ըղեց սուրիացի ժողովրդին, որուն մեջ Թիդել Դվավ, թե հրաժարած է միջազգային ընտանիքի չկործադրված խոստումներուն թեմ փոխոքելու համար։ Խաթիբի խոսքով սուրիացիները գսպանվին ամենօրյա թրությամբ միջազգային ընտանիքի հայացքներուն տակ։ Ազատության դռները բացված են և պիտի չփակվին։ Սուրիացիները առանցին պիտի առնեն իրենց որոշումը, ասավ Խաթիբ։ Անիշեցուց, որ նախապես խոստացած էր հրաժարիլ, եթե իրավիճակը հասնի որոշ գարմիրքի ձեռու։ Եվրոպական հանձնաժողովը և Եվրոպական միության արդակին գործոց նախարարը այս շաբաթ հրապարակեցին Հայաստանի վերաբերյալ 2012 թվականի դարեգան զեկույցը։ Զեկույցին մեջ 3 անդրադարձ կատարվեցավ Հայաստանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյանի կողմէ։ Հայաստանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Եվրոպական կառույցներու հետ Հայաստանի Պետական Մարմիններու համագործակցությունը համագարկող հանձնաժողովի նախագահ Արթուր Բաղդասարյան նշեց, թե Հայաստան-Եվրոպական միություն համագործակցությունը կնախատեսի 164 գործողություն, որ մե 125-ը Հայաստանը ամբողջությամբ կատարած է, իսկ մնացած գործողությունները կիրականացվին 2013-ին։ Հայաստանի մեջ առաջընթաց արձանագրված է շարք մը ուղություններով, ասավ Բաղդասարյան, նկատել դալով, որ 2012-ին ստորագրված է Եվրոմիության հետ վիզաներու թյուրացման համաձայնագիրը, հեշտացնելով 13 ընկերային խավերու մեջ ընդգրկված քաղաքացիներու դեղաշարժը։ Ըստ Բաղդասարյանի, առաջընթաց կնկատվի նաև Հայաստանի մեջ սահմանային անվտանգության ապահովման ոլորտներում։
Գիրականացվի 61 միլիոն եվրո արժողությամբ Հայաստանի եւ Վրաստանի միջև անցագետերու արդիականացման հավագնոր ծրագիրը, որ հնարավորություն կուտա ունենալ ժամանակագից սահմանային ենթագառուցվածքներ. Բաղդասարյան դեղեկացուց, որ զեկույցին մեջ կնշվի 2012-ին Եվրոմիություն Հայաստան քաղաքական երկխոսության աշխուժացման մասին, սկալի հարաճընթաց արձանագրված է Եվրոմիություն Հայաստան ընկերակցության համաձայնագրի ներառյալ խոր եւ համաբարպակ ազատ արևդուրի կոդի շուրջ բանակցություններուն մեջ ընդգծեց Բաղդասարյան, ավելցնելով, որ այդ համաձայնագրին շնորհիվ Հայաստան իրավունք կունենա առանց մաքսային դուրքերու կամ չնչին դուրքերով ապրանքներ արդարացելու դեպի եվրոպական շուկա. Ըստ զեկույցին, Հայաստանի մեջ կայացած խորհրդարանական եւ նախագահական վերջին ընտրությունները ընդհանուր առմամբ եղած են թափանցիկ, սակայն հարգ է շարունակական աշխատանքներ կատարել օրենսդրական փոփոխություններ իրականացնելու ուղղությամբ։ Զեկույցը նաեւ գնդկեց է, թե Հայաստան պետք է համապատասխան միջոցառումներ որդեգրե պետածության թեմ պայքարի, թատական մարմիններու կորձունեության կատարելակորձման եւ ոլորտային բարեփոխումներու ուղղությամբ։ Բաղդասարյան նշեց, թե ինք իբրև Հայաստան Եվրոմիություն հանձնաժողովի նախագահ վճռական է լուծելու արձանագրված բոլոր առաջարկությունները եւ մտահոգությունները։ Այս ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումները համագարկող Պետական հանձնաժողովի քարտուղար Հայկ Դեմոյան, ամփոփելով հայոց ցեղասպանություն, մարդահրավերներ 100-ամյակի նախաշեմին խորակիրով միջազգային Երգորիա Քիդաժողովի արդյունքները հայտարարեց, թե ցեղասպանության միջազգային ճանաչման հասնելու հարցով Հայաստանի ամենակարևոր խնդիրն է արդար աշխատանքներու միջոցով միջազգային հանրության մոտ շեշտակի բարձրացնել հայոց ցեղասպանության իրազեկման մակարդակը։ Այս քիդաժողովը միտված էր այդ դենտակին աշխատանքներու ռազմավարության մշակման, որովհետև փորձակետներու կողմը հնչեցին բազմաթիվ առաջարկներ ցեղասպանության 100-ամյակի առիթով գազմագերբվող միջոցառումներու գայացման եւ անցկացման վերաբերյալ, ասավ Դեմոյան։ Անաև դեղեկացուց, որ քիդաժողովեն յետ կգազմվին աշխատանքային խումբեր, որոնք կսպաղին ցուցադրություններու գազմագերբմամբ, համացանցի վրա ցեղասպանության մասին նյութերու վերահրադարակմամբ եւ քիդաժողովներու գայացմամբ։ Իսկ Ժնևի մեջ մարդու իրավունքներու խորհրդի 22-րդ նստաշրջանին միացայնությամբ ընդունվեցավ Հայաստանի նախաձեռնությամբ առաջադրված ցեղասպանության կանխարգելման վերաբերյալ բանաձևը։ Բանաձևի նախագիծի նախապատրաստման ընթացքին Հայաստանի պատվիրակությունը գայացուց բազմաթիվ երկկողմանի եւ բազմակողմանի հանդիպումներ, որոնց արդյունքով կարելի եղավ համախոհության հասնել նախագիծին շուրջ։ Բանաձևին մեջ առաջին անգամ լալով անդրադարձ կգադարվի ցեղասպանության կանխարգելման հարցով ճշմարտության իրավունքի վերաբերյալ զարգացումներուն, կարևորելով ճշմարտության խրախուսումը ցեղասպանության կանխարգելման առումով։ Հայաստանի ներկայացուցիչը իր ելույթին մեջ նշեց, թե ցեղասպանության կանխարգելման ուղղված որևէ նախաձեռնություն անցյալին կատարված ցեղասպանություններու զոհերու հիշատակի հարկանքի դուրք է եւ նման հանցագործություններու կանխարգելման երաշխիք։ Չի գրնարելալ ցեղասպանության զոհ մեկ ժողովուրդ, աստ կամ խումբ, եթե ցեղասպանություն կկատարվի, ապա մենք բոլորս զոհ ենք, որովհետեւ ադիգա մարդկության թեմ կատարված հանցագործություն է, ասավ Հայաստանի ներկայացուցիչը։ Իսկ այժմ գվերեշեցնենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ Լիբանանահայությունն ու քրիստոնյաները գտոնեն Քրիստոսի Երուսաղեմ մուտքը, զագազարդը։ Բանագը մուտքը կործե Բեթբենե եւ Ջաբալ Մահսեն, վերջտալու համար զինյալ փախումներուն։ Արաբական լիգային մոտ Սուրյո Աթորը գհանցնվի ընդդիմության, իսկ Խաթիբ գհրաժարի իր պաշտոնեն։ Ֆյուչերեն գպագենք հայերեն լուրերու այսօրվա հաղորդումը, բարի զագազարդ կմաղթենք մեր բոլոր ագենտիներուն։ 14 آذار حتى نحقق الحرية التي ننشدها جميعا.